Բարև ձեզ, Հրազդան հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է։ Օրվա լրահոսին ծանոթացեք նախ համառոտ։ Քննարկվել են հայ-բուլղարական առևտրատնտեսական կապերը։ Ապրիլի 4-ն ինտերնետի միջազգային օրն է, հարցումներ Հրազդանի փողոցներում։ Մաշտոցի պուրակում ապամոնտաժումը տեղի չունեցավ։ Թուրքիայում բեմադրության ժամանակ հայ դերակատարի վրա կրակել են իսկական փամփուշտով։ Հրազդան քաղաքի կենտրոն թաղամասի բնակիչներին օրն անակնկալ էր մատուցել։ Այժմ այս եւ այլ լուրերի մասին առավել հանգամանալից։ Հայաստանն ու Բուլղարիան որոշել են ընդլայնել երկկողմ առևտրատնտեսական կապերը։ Այդ նպատակով հայաստանյան խորհրդանական ընդդիմություններից հետո Երևանից կառավարական պատվիրակություն կմեկնի Սոֆիա կոնկրետ հարցերի շուրջ պայմանավորվածություն կայացնելու համար։ Այսօր այդ մասին հայտարարեց վարչապետ Տիգրան Սարգսյանը Բուլղարիայի վարչապետ Բոյկո Բորիսովի հետ Հայաստանի կառավարության շենքում կայացած համատեղ ասուլիսի ժամանակ։ Մենք ունենք դարավոր պատմություն համագործակցության խոր արմատներ, բայց այսօր վարչապետի հետ արձանագրեցինք, որ կառուցվի տնտեսական համագործակցության մակարդակը մեզ չի բավարարում և անհրաժեշտ է նոր ռիսկ հաղորդել այդ հարաբերություններին։ Դրա համար մենք պայմանավորվել ենք, որ Հայաստանի Հանրապետությունում գայներիկ ընտրություններից հետո Հայաստանի կառավարությունը պատվիրակություն կձևավորի և կգործողի Բուլղարիա ներառելով պատվիրակության մեջ բիզնեսի ներկայացուցիչներին, որպեսզի այն կարողանան ստեղծել նոր հնարավորություններ տնտեսական հարաբերությունների ամրապնդման առումով։ Տիգրան Սարգսյանն այնուհետև մանրամասնեց, թե այս փուլում խոսքը գնում է զբոսաշրջության, դեղագործության և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համագործակցության մասին։ Ես կցանկանայի նշել, որ Հայաստանը հանդիսանում է Բուլղարիայի Սևծովյան հարևանը, բացի այդ Հայաստանի իշխող կուսակցությունը Եվրոպական ժողովրդական կուսակցության ասոցացված անդամ է, և կարծում եմ, որ սա մեծ նշանակություն ունի ձեր երկրի եվրոինտեգրման գործում։ Գտնում եմ, որ հարկավոր է գործնական մոտեցում ցուցաբերել երկու երկրների միջև առկա բիզնես կապերին, և հայաստանյան խորհրդարանական ընտրություններից հետո մենք պատրաստ ենք մեզ մոտ ընդունել հայկական կառավարական պատվիրակությանը և անցկացնել բիզնես ֆորում երկկողմ առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման համար։ Վստահ եմ, որ Բուլղարիան Հայաստանի համար յուրատեսակ մի կամուրջ է դեպի Եվրոպա։ Ապրիլի 4-ին կայացավ Հայաստանի արտգործնախարար Էդուարդ Նալբանդյանի և պաշտոնական այցով Հայաստան ժամանած Ֆինլանդիայի արտգործնախարարի հանդիպումը։ Ողջունելով հյուրին, Էդուարդ Նալբանդյանն ասաց. Հայաստանը կարևորում է Ֆինլանդիայի հետ բազմակողմ գործակցության խորացումը, և վստահ եմ, որ այս այցելությունը լրացուցիչ խթան կհանդիսանա մեր երկու երկրների միջև եղած բարեկամական հարաբերությունների այլ ավելի ամրապնդման և դրանց հետագա զարգացման համար։ Ֆինլանդիայի արտգործնախարարը նշեց, որ ուրախ է այցելել Երևան և շարունակել երկխոսությունը տարբեր բնագավառ համագործակցության զարգացման ուղղությամբ։ Նախարարները գոհունակությամբ արձանագրեցին համապարփակ համագործակցությունը զարգացնելու փոխադարձ շահագրգռվածությունը, ընդգծելով, որ դրա համար առկա է անհրաժեշտ քաղաքական կամք և լավ նախադրյալներ։ 3 ապրիլի 3-ին Մաշտոցի պուրակում նախատեսված ապամոնտաժումը չիրականացվեց։ Կրպակների ապամոնտաժումը նախատեսված էր ժամը 13-ին, բայց ապամոնտաժող բրիգադը Մաշտոցի պուրակ այդպես էլ չժամանեց։ Թե տեղի ոստիկանները Ռոբերտ Մելքոնյանի գլխավորությամբ, թե բնապահպան ակտիվիստները թղթակցի հետ զրույցում նշեցին, թե տեղյակ չեն, թե ինչու ապամոնտաժումն այդպես էլ տեղի չունեցավ։ Ավելի ուշ պուրակ ժամանեց ապամոնտաժող բրիգադի անդամ ճարտարապետ Օշին Եղիազարյանը, ով նշեց, թե մինչև այսօր ժամը 17-ը ապամոնտաժող բրիգադը չի լինի, սակայն ժամը 5-ից հետո այգում ժողով է նշանակված, որին անպայման կգան կմասնակցեն։ Հարցին, թե այդ դեպքում ինչու են ասել, որ ժամը 13-ին կլինեն ապամոնտաժողն արձագանքեց։ Մենք հարց էինք տվել, որ մինչև այդ ժամը պատասխանեն, բայց իրենք չեն պատասխանել։ Չենք ասել, որ եթե մինչև ժամը 1-ը չպատասխանեն, կջարդենք։ Երեք նախաձեռնության անդամները հայտարարություն էին տարածել, որում նշել էին, թե ապրիլի 3-ին ժամը 13:00-ին լրանում է պատկան մարմիններից իրենց պատասխանելու վերջնաժամկետը։ Հայտարարության մեջ ասվում էր, ապրիլի 3-ին ժամը 13:00-ին լրանում է այս հարցում իրավասու պետական մարմնին հայտնաբերելու համար Հայաստանի իշխանություններին տրամադրված ողջամիտ ժամկետը։ Եթե մինչև նշված ժամկետի լրանալը ոչ մի իրավասու պետական մարմին ի հայտ չգա, մենք կհամարենք, որ հանրության ներկայացուցիչների լսված լինելու իրավունքը վերջնականապես մերժված է իշխանությունների կողմից։ Եվս մեկ անգամ տեղեկացնում ենք Հայաստանի իշխանություններին, որ նման դեպքում ոստիկանությունը չի կարողանա խոչընդոտել Մաշտոցի պուրակում մեր արդար աշխատանքի իրավունքը։
իրականացմանը։ Միաժամանակ հորդորում ենք բոլորին ընդունել, որ սեփականությունը մեր երկրում պետք է պաշտպանվի օրենքով, այլ ոչ թե ոստիկանների կամ այլոց ֆիզիկական ուժի միջոցով։ Հիշեցնում ենք նաև մեր այն հայտարարությունը, որ եթե Հայաստանի իշխանություններն համարում են Մաշտոցի պրակում կառուցված շինությունները օրինական սեփականություն, ապա պատրաստ ենք այդ շինությունները ապամոնտաժելու մասին մեր ընդունած գիտակից որոշման համար կրել օրենքով նախատեսված պատասխանատվություն։ Այժմ տարածաշրջանային լուրեր։ Վան նահանգի Արջեշ քաղաքում զավեշտալի դեպք է տեղի ունեցել։ Թուրքական իշխանությունների հովանավորությամբ այդ երկրում հայերի դեմ շարունակվող ճշնամություն եւ ատելություն սերմանող միջոցառումներից հերթականի ժամանակ, որը տեղի ունեցել Վան նահանգի Արջեշ քաղաքում, զավեշտալի միջադեպ է գրանցվել։ Արջեշի քաղաքապետանը 2011-ի հոկտեմբերի 23-ի ավերիչ երկրաշարժի հետևանքները վերացնելու փոխարեն ժամանակ է վատնել հակահայկական ներկայացում բեմադրելու վրա։ Քաղաքապետարանը Արջեշը հայերից ազատագրելու 94-ամյակի նվիրված միջոցառումների շրջանակում քաղաքի կենտրոնում ներկայացում է բեմադրել, որտեղ թուրք հերոս զինվորները հողերն ազատագրում են հայերից։ Ներկայացման ժամանակ կրակոցից առնաշաղախ գետին է տապալվել հայ զինվորի մարմնավորած Մուրադ Ալփասլանը։ Նրան ծանր վիրավորված տեղափոխել են հիվանդանոց։ Դատախազություն հետաքննություն է սկսել պարզելու, թե ինչպես են մարտական փամփուշները հայտնվել ներկայացման համար նախատեսված զենքերի մեջ։ Վերադառնանք մեր քաղաք։ Այսօր Հրազդան քաղաքի կենտրոն թաղամասի 42 շենքի բնակիչներն արթնացան օրվա անակնկալով։ Բնակիչներն արթնացել էին հոսող ջրի աղմուկից, ինչն առաջացել էր խմելու ջրի խողովակի պայթյունից։ Ջուրն ամբողջությամբ ողողել էր բակը եւ բնակիչներին մեծ անհանգստություն պատճառել։ Ավելացել էր նաեւ ջուր չունենալու խնդիրը։ Բնակիչների խոսքերով իրենք հասցրել էին դիմել եւ համատիրություն եւ ջրմուխ կոյուղի, որտեղ նրանց պատասխանել էին, որ միայն հաջորդ օրվա առավոտյան կարող են դեպքի վայր օգնություն ուղարկել, քանի որ պահանջվում է ընդհանուր ջրամատակարարման դադարեցում։ Ինչը այս պահին հնարավոր չէ, այնպես որ խնդիրն առայժմ բնակիչներինն է եւ մնում է միայն սպասել։ Դիմել եք որևէ մեկին։ Արաքելա Գաբրիելը գետիսե։ Օտիդեն ջուր։ Ոսմի երկու օր հետո ներ ջուրը կփակեմ վեր կապստես օրը։ Ինչի երկու օր։ Ինչի մանա։ Այսօր ինտերնետի միջազգային օրն է, ինչի արդիվ են փորձեցինք հարցումներ անել Հրազդան քաղաքի բնակիչների հետ։ Ամեն ինչ էլ օգտվում են։ Պլաստիկ, YouTube։ Իսկ ադնակլասնիկը YouTube-ը ինչ նպատակով։ Սայթ մտնելու ինչ նպատակ։ Այսինքն աղարակատների ճամփորդի շփում։ Հա։ Իսկ YouTube-ը երկ լսելու հիմնականում։ Իսկ կապած ասեմ գիտելիք ինչ որ բան վերցնելու ինտելեկտուալ առումով։ Հա դե բնական։ Օգտվում եք։ Այո։ Հիմնական որ կայքերից։ Ադնակլասնիկ։ Ինչ նպատակ։ Facebook։ Просто. Ай, Facebook-ը լավ ասացիք։ Ինչով է տարբերվում ադնակլասնիկից կոնկրետ զսում։ Դես չգիտեմ։ Չգիտեք։ Չէ, այնպես չգիտեմ։ Այսինքն շփման նպատակով եք օգտվում։ Այո։ Բարեկամների ծանոթ։ Իսկ գիտելիք չառումով, ասենք ինտելեկտուալ, ինչ որ բան, ընդհանրապես ձեզ հետ է։ Չէ, ադնակլասնիկ չէ, բայց Google-ով, այո։ Դուք տանն ինտերնետ։ Հա։ Օգտվում եք։ Հա։ Որ կայքերից։ Ամենտեղ էլ մտնում եմ։ Ադնակլասնիկ, YouTube, Yandex։ Այդ շփման համար։ Ինչ որ բան, որ ուզում ես փնտրես, մանես գաս գտնում ես, ասենք ես շատը նայում եմ ֆիլմեր, ծրագրեր եմ փնտրում, տեղեկություններ, կա ասեն համբյուտերի կապված էլի։ Հա։ Բարձր, այսինքն տարբեր էքզեմպլյարներից շփվում։ Հա։ Ինտերնետից։ Հա։ Դիգի չէ, ամենտեղ էլ մտնում եմ, ամենից էլ օգտվում եմ։ Այսօր ինտերնետի միջազգային օրն է։ Չգիտեինք, իմացանք արդեն։ Ինտերնետի միջազգային օրը նշվում է ապրիլի 4-ին։ Ի հիշատակ Սուրբ Իսիդորա Սևիլսկոյի, ով համարվում է աշակերտների եւ ուսանողների սուրբ հովանավորը։ Հենց նա է պատմության մեջ առաջին անգամ ստեղծել 40 հատորներից բաղկացած էնցիկլոպեդիա։ 1998 թվականին Կաթոլիկ եկեղեցին համացանցը ճանաչել է որպես մարդկային գիտելիքների գանձ, իսկ ահա 1999-ին ինտերնետի սուրբ հովանավորի պաշտոնում դրվել է Սուրբ Իսիդորի, Սուրբ Տեկլայի, Սուրբ Պետրոսի Ռագատոլուի թեկնածությունը։ Այս հարցի շուրջ Կան երկար է մտածել եւ ի վերջո 2000 թվականին հանգել է այն կարծիքին, որ ինտերնետի լավագույն հովանավորը կարող է լինել Սուրբ Իսիդորը։ Այսօր հարցումներից պարզ դարձավ, որ Հրազդանում ինտերնետից օգտվողների թիվը եւս քիչ չէ։ Ինչպես հավաստիացրեց Հրազդանում գործող ինտերնետ ակումբի աշխատակցուհին, այցելուների տարիքը սկսվում է 6 տարեկանից, ովքեր իհարկե ինտերնետն ժամանում խաղի նպատակով։ Միակ ցավալի փաստը թե հարցվողներից եւ թե ակումբի աշխատակցուհու հաստատող խոսքերից այն է, որ համացանցի այս անսահման փակ աշխարհում միայն օգտվելու տեսակետից ադնակլասնիկ սոցիալական ցանցն է առաջին դիրքերում։ Մնացած տեղեկատվական ցանցերը մնում են որպես հույժ անհրաժեշտություն եւ ոչ այնքան էլ ցանկալի։
հիվանդուրեր։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի մարզիչ Վարդան Մինասյանը մեկնել է Բելգիա, որտեղ մասնակցելու է UEFA-ի կողմից կազմակերպված սեմինարի, որը նախատեսված է տեխնիկական տնօրենների համար։ Հայտնի է, որ Մինասյանն հանդիսանում է նաև Երևանի Փյունիկի տեխնիկական տնօրենը։ Սեմինարի ավարտից հետո Վարդան Մինասյանն ուղևորվելու է Հոլանդիա, որտեղ ապրիլի 6-ին ներկա է գտնվելու Հոլանդիայի երկրորդ լիգայի Zwolle MN մրցավեճին։ Zwolle-ում է հանդես գալիս հայացքի խաղացող Նորայր Մամեդովը, ով փետրվարին հրավեր էր ստացել Հայաստանի ազգային հավաքականից։ Zwolle-ն ներկայումս վստահորեն գլխավորում է երկրորդ լիգայի մրցաշարային աղյուսակը և ուժեղագույնների խմբում հայտնվելու լավ հնարավորություններ ունի։ 81 տարեկան հասակում մահացել է Մադրիդի Ռեալի նախկին ֆուտբոլիստ Խոսե Մարիա Սարագան։ Այդ կապակցությամբ Չեմպիոնների լիգայի ԱՊՕԵԼ-ի հետ քառորդ եզրափակիչ հանդիպմանը Ռեալը խաղադաշտ դուրս կգա սև թևակապերով, իսկ խաղից առաջ ներկաները 1 րոպե լռությամբ կհարգեն Սարագայի հիշատակը։ Սարագան խաղացել է Ռեալում 1951-62 թվականներին։ Իր թիմի կազմում նա 6 անգամ ճանաչվել է Իսպանիայի չեմպիոն, 5 անգամ հաղթել է Չեմպիոնների գավաթը և 1-ական անգամ Սարագան դարձել է Իսպանիայի գավաթի և միջմայրցամաքային գավաթի հաղթող։ Իսկ ահա եղանակը Հանրապետությունում առաջիկա օրերին կպայմանավորվի բարձր մթնոլորտային դաշտով։ Հանրապետության տարածքում ապրիլի 4-ից 6-ը, 7-ի և 8-ի գիշերները սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ 7-ի և 8-ի ցերեկները շրջաններից գալի մասում սպասվում են տեղումներ։ Քամին հարավարևմտյան 5-ից 10 մետր վարկյան, 7-ին և 8-ին առանձին վայրերում ուշգնացում 15-ից 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 4-ից 8-ին աստիճանաբար կբարձրանա ընդհանուր առմամբ 4-ից 7 աստիճանով։ Իսկ ահա Հրազդանում ապրիլի 5-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, կգրանցվի 8-ից 11 աստիճան տաքություն։ Այսօրվա համար նախապատրաստել էինք այսքանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք։